Վերադարձանք կոմերցիոն դադարից, հիմա ուզում ենք խոսել մի շատ կարևոր նախաձեռնության մասին։ Հերոսները կրկին պատերազմի մասնակից տղաներն են։ Համահայկական գիտության և տեխնոլոգիաների ռազմավարական ներդրումային համայնք, այսինքն SASTIC ընկերությունը, ստեղծված լինելով հետպատերազմական շրջանում, նպատակ ունի դառնալ նոր հարթակ իրենց ժամանակը, գիտելիքը, փորձը և ֆինանսական միջոցները ներդնելու պատրաստ աշխարհասփյուռ հայ մասնագետների փոխգործակցության համար։ Կազմակերպության առաջնային նպատակն է աջակցել պատերազմին մասնակցած հայ երիտասարդների պրակտիկ կրթությանը ՏՏԼ ոլորտում, այնուհետ նրանց աշխատանքի տեղավորելուն։ Առաջնահերթությունը տրվում պատերազմի արդյունքում շարժունակության հետ կապված խնդիրներ ունեցող տղաներին։ Այս կարևոր նախաձեռնության մասին այսօր զրուցելու ենք մեր հյուրի հետ, ով մեր տաղավարում է արդեն Համահայկական Գիտության և Տեխնոլոգիաների Ռազմավարական Ներդրումային Համայնք SASTIC ընկերության հիմնադիր տնօրեն, ֆիզիկական գիտությունների տեխնացու Արմեն Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, Արմեն Խաչատրյան։ Բարև ձեզ։ Խոսենք նախաձեռնության մասին, որ պահից այն որոշվեց իրականացնել, հիմնական նպատակը մի փոքր այն, իհարկե շատ կարևոր լավ նախաձեռնություն է, բայց մի քիչ ավելի հանրամատչելի ու պարզ դարձնենք։ Շատ լավ, շատ նախ շնորհակալություն ձեզ հրավերի համար, ողջունեմ բոլոր հեռուստատեսի դիտողներին։ Ուրեմն նախաձեռնությունը ինքը սկսվել է պատերազմից անմիջապես հետո, այսինքն 44-օրյա պատերազմից հետո, եւ այդ դիպրեսիոն, այդ թունել, որից անցանք, դուրս եկանք, առաջի հարցը մնում էր հատկապես Սփյուռքում ապրող մարդկանց համար, թե ինչ անել, այսինքն որն է մյուս քայլը, ոնց շարժվենք առաջ, որտեվ մի բանա Հայաստանում դու կարող ես անմիջական օգնություն ցույց տալ, հա, մի բանա Սփյուռքում, եւ երբ կարիք կա հասկանալու, թե որն է օպտիմալ լավագույն ձևը, որով պետք է օգնել երկրին այս պահի դրությամբ։ Որոշակի մտորումներից հետո առաջի բանը, որ գալիս է մտքիդ, բնականաբար մենք ունենք մեծ քանակի զինվորներ, որոնք վերադառնում են ու նրանց պետք է ինչ-որ ձևի աջակցություն ցույց տալ։ Նու սկզբից այդ ամենը այդտեղից սկսվեց, այսինքն իդեան տեղից էր։ Ես բնականաբար ոնց որ իմ շատ ընկերներ այդ հարցում մտահոգված էինք ու առաջի տեսա ոնց որ YouTube-ի բանը, Facebook-ի դեսաուղերձ են կարել, այն բանով, թե բերեք հավաքվենք, հասկանանք ինչ կարելի անել, այո, իհարկե, որովհետև մի հոգով մի բան է ստացվում անել, բայց երբ որ երկու հոգով ես մի այլ բան, երբ որ 100 հոգով ես մի այլ բան, ի վերջո ձեր 1 գումարած 1-ը հավասարը 2, թե մեծ է 2-ից, անպայման շատ մեծ է 2-ից, այդ սկզբունքը պետք է աշխատի։ Հիմա եւ այտենս բան կա, որ ասում է collaborate or die, այսինքն մենք պետք է կամ համագործակցենք, կամ մահանանք, մեր ռեսուրսները ահա որ փոքր են, հետևաբար մենք պետք է հնարավորինս չափ միասին աշխատելով, մեր ռեսուրսները միացնելով հասկանանք մաքսիմում ինչքան ոնց կարելի օգուտ տալ երկրին։ Նախաձեռնությունը այդտեղից է սկսվել, միավորվել է սկզբի շրջանը մոտ 500 հոգի բարձրագույն տեխնոլոգիաներում աշխատող ընկերներ, մասնագետներ, գիտնականներ, ինժեներ ամբողջ աշխարհում, Հարավային Կորեայից մինչև Կանադա, United States, այսինքն ամեն տեղից մարդիկ արձագանքեցին, թե մենք ուզում ենք։ Ձեր նախկին գոլեգաները, ենթադրում եմ, չէ՞ որ դուք աշխատել եք եւ Հարավային Կորեայում, Սամսունգում եւ Քեմբրիջում եք աշխատել։ Այո, հիմա Քեմբրիջում եմ ես, եւ ոչ միայն իմ, այլ իմ ընկերները, նրանց ընկերները, այսինքն ստեղծվեց մի, այսպես ասած, մեծ ցանց, մոտ 500 հոգի սկզբից գրանցվեցին, որ պատրաստ են լսել, սկսել շարունակել այդ գործը։ Այնուհետեւ հարց եկավ, թե ոնց ենք այդ ուժը օգտագործել, ու ամենակարևոր սկզբունքը այստեղ նա, որ ոնց ենք ինքնակազմակերպվելու, այսինքն ոչ թե պետք է մտածել ոնց անենք, ասենք գումար ավակենք, տանք մեկին օգնություն, բան, այդ ամենապրիմիտիվ բանն է, որը մենք այդտեղից հրաժարվել ենք։ Մեր ավելի շատ մեր ֆոկուսը այսպես ասած գնում է ստրատեգիական պլանավորման, այսինքն մենք փոխանակ սպրինտի դուրս գանք, մենք մտածում ենք ոնց գնանք մարաթոնի, այսինքն պլանավորումը պետք է գնա 3-ից 5 տարի կտրվածքով ինչ ենք անելու։ Երկարաժամկետ։ Ինչ եք որոշել անել 3-ից 5 տարվա կտրվածքով։ Հիմա հիմա 3-ից 5 տարիվա կտրվածքով պետք է գալ ստրատեգիական պլանի, իսկ ինչա՞ ստրատեգիական պլանը, պետք է հասկանալ ուղղությունը,
ները, voronc meci menk uzum enk nergravenk, voroncov menk karogh enk nergravel. Menk mer zinvor ընկերներին, voronc kalisen, voch te uzum enk oknutyun ցույց տանք, menk uzum enk inatsravirel mer strategiakan planum masnakis darnal, այսինքն մեն նրանք պետք է դառնան մեր գործընկերը, մեր հետ աշխատեն դեպի մեր երկրում ավելացված արժեք ստեղծելու համար։ Ընդհանուր նպատակի համար պիտի աշխատեն տարբեր օղակներ միասին, որպեսզի ստանանք մեկ դրական հիմնական դրական արդյունք բոլորիս համար։ Դուք արդեն ասում եք, ինչ որ մենք մի ձևի փո արդեն մտածել ենք, այսինքն լրիվ համաձայն ենք, մենք հիմա եկանք, որ պետք է կազմակերպենք լեգալ, այսինքն օրենսդրական դաշտի մեջ կանք, եւ այդ պատճառով բայց նաեւ հասկանանք մեր օպերացիոն մոդելը, այսինքն այդ ստրուկտուրան ովքեր ինչի համար են պատասխանատու։ Ստացվեց, որ անդամները, այսինքն սաստինգին անդամակցող անդամները 500-ը, որ ասեցիք, այդ 500-ին ասեցինք, դե եկեք միանում ենք, 500-ից ստեղծվեց աշխատանքային խումբեր։ Աշխատանքային խումբը սկսեց մտածել, ոնց ենք մենք ստրատեգիկ պլանավորում անում, ոնց ենք իրականացնում, ոնց ենք մարդկանց ներգրավում ու որ ուղղությունների շուրջ։ Ոնց որն է մեր օպերացիոն մոդելը, այսինքն մենք ոչ թե foundation ենք, որը գումարը վերցնում ծախսում, մենք մտածում ենք ոնց ենթակառուցվածքներ ստեղծենք, այսինքն սաստիկը վերցնում է ուղղություն, օրինակի համար data science-ից, հա, աշխատ վերցնում է data science-ի լավագույն մասնագետներին, աշխարհասփյուռ մենք լիքը ունենք, մենք օրինակ հրավիրում ենք մեր ինտերներին կամ training-ի արդեն բանակից եկածին, որներին վերցնում ենք ակտուալ խնդիր, որը կա, օրինակ մեր էներգետիկ համակարգում ինչ են ակտուալ խնդիր կա, որը data science-ը կարող է լուծել։ Բերում ենք այդ երեքին միասին, իրանք փորձում են ավելացված արժեք ստեղծել, այսինքն ցույց են տալի, որ կարելի է data science-ի մեթոդները կիրառելով լուծել ակտուալ խնդիր, ու եթե ավելացված արժեք է ստեղծում, նշանակում է դրա շուրջ կարող է ստեղծվի ընկերություն։ Ընկերության հիմնադիրները դառնում են այդ մասնակիցները, մենթորները, եւ հաստիկը բաժնամասը վերցնում այդ ընկերության մեջ, որտեղ ինքն է անում այդ միջոցներով, այսինքն սաստիկը դառնում է այդ ընկերությունների ոնց որ բանը, ամբրելա հովանոցը, որը որ թելադրում է կանոնները, policy-ները, այսինքն որ կոռումպացված չլինեն, որ անպայման այս ինչ որ միջազգային ստանդարտներով աշխատեն, project management-ը ճիշտ կազմակերպեն, այսինքն դրսի եղած լավագույն պրակտիկան մենք փորձենք իրարենք այդ ընկերություններում, եւ այդ դառնում է այդ ընկերությունները ոնց որ մի ինչ որ ձևի դառնում են սաստիկի ֆինանսների ապահովող միջոցներից մեկ։ Բացի այդ, ընկերությունները միասին ապագայում պետք է ձևորեն այն սաստիկ ընկերությունների միությունը, այսինքն ընկերությունները մեկը մյուսի հետ աշխատելու են, այսինքն ասած սենա, որ մեր փոքր ռեսուրսներով մենք պետք է մաքսիմալ հասկանանք մեկս մյուսին ոնց օգնենք, ոնց collaborate, այսինքն ինչպես համագործակցենք, որպեսզի մաքսիմալ արդյունք ստեղծվի, ու այդ ամեն ինչում ոչ թե մեր բանակից եկած զինվորներն, ոչ թե օգնության ձևով ենք մենք իրանց հրավիրում ենք, բայց դա նաև օգնություն է բնականաբար, հարթակ է, որտեղ նրանք կարողանան, հնարավորություն է, այո, որտեղ օգնությունը մեզ ընդհանուր առմամբ օգնությամբ աշխատելու այս պրակտիկան մեզ բերելա շատ վատրության մեջ, մարդիկ սպասում են, մենք օգնության, այսինքն երբ որ սաստիկ գալիս եք, դուք չեք գալիս օգնության, դուք գալիս եք համագործակցություն, դուք գալիս եք ձեր իդեայով, ձեր պրոյեկտով, ասում եք մեզ պետք են այս մասնագետները, մեզ պետք է այսքան ֆինանսական ռեսուրս, սաստիկը օգնում է, որ այդ ինչը միասին հաղթարենք, անցնենք առաջ։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, հիմա այն ինչ դուք նկարագրեցիք, սա լավագույն պատկերն է, հա, այսինքն դեպի դա ենք ձգտում, բայց որ փուլում ենք այս պահին, ինչ է պետք, որպեսզի դա իրականանա, ինչ տեսակ աջակիցներ, ինչ է պետք անել, մի խոսքով։ Հիմա նայեք, ինչ ոնց է, ցանկացած կազմակերպություն, որը ձևավորվում է, ինքը պիտի միսիա եւ առաքելություն ունենա։ Եվ արժեքներ։ Եվ արժեքներ, բնականաբար։ Հիմա մեր միսիան եւ առաքելությունը հստակ սահմանված, այն մարդիկ, ովքեր գալիս են միանալու, ոչ թե միանում են ինչ-որ մեկին, Արմենին, Արմանին կամ Հայկին, միավորվում են միսիայի շուրջ։ Միսիան հետեւ առաջինը առաքելություն տեսլականը մեր կազմակերպության հետեւյալն է. ստեղծել միջավայր, որտեղ գլոբալ սպես մասնագետ դա այդ կարող է Հայաստանից կամ դրսից երիտասարդությունը, հայ երիտասարդություն եւ համայնքի կապիտալը միասին ինովացիա պետք է անեն։ Այդ հիմա բացատրեմ, գլոբալ սպեցիալիստը մենք ենք, աշխարհով ծվրված հայերս ենք, երիտասարդը, տաղանդավոր երիտասարդը այսօր այդ բանակից եկած զինվորն է, վաղը մեր թոռներն են, մեր երեխաներն են, կարևոր չէ,
community capitala, այսինքն մեր բոլորի capitala, սաստիկի ստեղծած capitala, որը որ հիմա սկսել է ձևավորվել անդամների անդամակցությամբ, այսինքն ով որ սաստիկի անդամ է դառնում, այդ 500-ից հիմա 140-ը միացել են ամբողջովին դարձել են սաստիկի անդամներ, նրանք ամեն ամիս, փաստորեն մենք 140-ով մենք բոլորով անդամակցության վճար ենք տալիս, տարբեր պլաններով, սկսած այնտեղ կա Քուրիկ Ջալալի, մեր Սասունցի Դավիթի Զենգերյաններով, այդ պլանները կա, այսինքն $200-ից մարդիկ մինչև $7 ամսական կամ տարեկան ներդրում են անում իրանց գրպանը, այսինքն մենք ենք տալիս, ոչ ոքից ոչ խնդրում ենք, ոչ ասում ենք տվեք, մենք անդամներով հավաքվել ենք, մենք նախնական գումարը մենք տնում ենք։ Մենք, բայց դա գումարի, այդ գումարը ամենաչնչին մասն է, որտեղ ամենակարևորը մասնագիտական կարողությունն է, եթե դուք նայեք մասնագետների, այսպես ասած, իրանց աշխատանքային ժամ, այսինքն մի ժամ ինժեներից պրոֆեսիոնալ, որ բերես կոնսալտինգ անի, դա բավական թանկ է։ Հա, իհարկե, դուք գալիս են, ինչպես հասկանում ենք, բարի կամքով, հա, առանց որևէ գումար ակնկալելու։ Հենց այդ է, մենք անսահմանափակ ռեսուրս ունենք մարդկային տեսքով, որոնք իր սրտե ուզում են օգնել ու իրանց հնարավորություն ճանապարհներ է պետք օպտիմալ ձևով օգնել ու տեսնել արդյունքը։ Հիմա այս պահին մենք փաստորեն 2 ամիս արդեն նախ դե պետք է այդ կազմակերպությունների օրինական լեգալ մասը կազմակերպենք, հասկանայինք մեր կոնստիտուցիան որն է, մեր միսիան որն է, մեր բան, այդ ամենը արվել է, աշխատանք արվել է, դա ներկայացվել է մեր անդամներին, անդամները արդեն ասել են լավ, մենք հավաքվում ենք այս միսիայի շուրջ, կազմակերպությունը իր առաջին նպատակներն է դրել ու ստրատեգիկ ուղղությունների վրա է սկսել աշխատել։ Ստրատեգիկ ուղղություններն էլ երկնքից չեն գալիս, անդամները իրանք առաջարկում են, որ այս կարելի անել, այն կարելի անել, հետագայում ստրատեգիկ պլանավորման հատուկ գործիքակազմով այդ առաջարկները համախմբվում են, միավորվում են, դասակարգվում են, պրիորիտիզացիա են արվում ու ստացվում է մի քանի ուղղություն, որ բոլոր անդամներին հետաքրքիր է այդ ուղղությամբ իրանց կյանքն ու ժամանակը տնել, գումարը տնել, օրինակ տեղից եկել է renewable energy-ն, այսինքն վերականգնողական էներգիան, նրա հետ կապված տեխնոլոգիաները, դրա հետ եկել է digital transformation, բանը, արհեստական բանականություն, մի շարք ուղղություններ, որոնք որ մեզ հետաքրքիր է ու մենք ուզում ենք այդ ուղղություններով Հայաստանում ինչ-որ շարժ տանք։ Բայց այս նախաձեռնության ամենակարևոր բանը, այն կարևոր ոչ թե կարևոր, այլ ստացվելու գրավականը մարդիկ են։ Ես եկել եմ այստեղ ոչ թե ուղղակի ինֆորմացիա տալու, ես եկել եմ, որ խնդրեմ մարդկանց հրավիրելու միսիային ծանոթանալու, մեր վիժնին ծանոթանալու, ես հրավիրում եմ պրոֆեսիոնալների, ովքեր որ ժամանակ ունեն, ովքեր մի չնչին գումար են կարող են ներդնել, միանալ աշխատանքային խմբերին, մի շարք աշխատանքային խմբեր ունենք մենք, գյուղատնտեսությունից սկսած մինչև ինչպես միանան ձեզ։ Միանալը շատ պարզ է, իրանք մտնում գալիս են sastik.org, join sastik, այնտեղ մենյուից կարելի է։ Պաշտոնական կայքեջն գալիս, որտեղ կայքեջից միանում են, եթե դեռ վստահ չեն, որ իրանք ուզում են միանան, թե չէ, որտեղ շատ ինֆո չկա եւ այլն, մենք ամսական կտրվածներով նաեւ միտինգներ կարող ենք կազմակերպել, ով հա ուղակի գրեք մեզ info@sastik.org հասեւ, որ դուք հետաքրքրություն ունեք, մասնագետ եք, ցանկություն ունեք միանալ բանակին, այսպես մասնագետ ենք, ինչպես հասկանում ենք, ամենատարբեր բոլորի պարտադիր չի, որ IT տեխնոլոգիա լինի, ահա IT-ն այդ մի հատ փոքր կտոր է, մե IT-ն, այսինքն ինժեներ, հա, մենակ ինժեները ոչինչ չի կարող անել, մեզ պետք են, մենք հիմա ունենք, ասենք, մարքեթինգ կոմիտե, այսինքն մարքեթինգով զբաղվող, որը պետք է հասկանա ինչ շուկաները, որտեղ ինչա պետք անել եւ այլ, մեզ պետք է վաճառքի թիմ, մեզ պետք է business development team, որոնք ձևավորվել են որոշակի չափով, մեզ պետք են արհեստական բանականության, մեզ պետք է agriculture-ով զբաղվող, այսինքն մարդիկ, ովքեր որ երասանք ունեին ինչ որ ասպարեզում, ինչ որ բան անել երկրի համար, հիմա դրա ժամանակն է, այո, ոչ թե արտադրիա, մենք քնելու ժամանակ չունենք։ Պարոն Խաչատրյան, վերջին օղակը, այսպես իհարկե ընտղաններ են, ովքեր եկել են բարիսկական իմաստով կեսմար դարձած, նրանք ինչպես անվանել նրանք, շահառուներ կամ չգիտեմ, նրանք մեր կամասնակիցներ, քանիսն են նրանք այս պահի դրությամբ։ Մեր
Naik, meng voște genum garanț meng vortiv stana, nicior ban ban. Meng etapne lov genum meng. Hima naik, arăci etapum meng ascan meng vort. Sancat sas proiect celul sa arăci mes petca proiect neri cara varișne. Hima arăci etapum meng hava ca greleng mod xan hoki arten șaharu voronț het hensima Spania într-un proiect neri cara varman training. Ասիկան մեր մասնագետ Արուսը Գերմանիայից ինքը ամեն շաբաթ 2 օր միանում է Zoom-ով բանա է տրեյնինգներ անցկացնում է շարունների մեջ են եւ բանակից եկածներ եւ նրանց ընտանիքի անդամներ ու այդ բանը ֆորման մեր էջում կա բոլորը կարող են մտնել գրանցվել ու այնտեղ տալ ըստ իրանց հետաքրքրությունների ինչ են ուզում անեն agriculture գյուղատնտեսությունից սկսած մինչեւ տարբեր որ հիմա մենք սկսել ենք project management-ից որտեվ հասկանում ենք որ պրոյեկտը սկսվավ մեզ կառավարի չափ իհարկե Proiectul de recovery, proiectul cine arăci? Aiu, e fet ca caravari, ce pet ca asta na în lezun, inci vor meng tersum, imna ca nu mai tin, care îți sunt nerum, octa gorzum. Ima idans meng cravire leng, arăci în training ca în snen, e în talent xanis mi iotu tokin Ana Chenes pe Sasat, ima Idans Musa etapă taneluing internship, etnișana cum ai Idans taluing mentor, Utalu eng real proiect, sastiki proiect ne dismeca, asalu eng esco conna petca proces recavares. Ida canas ne, spune că ne talanta, idar het, inovaționale, aia et viziune, ira canatzav, et mi teskovet, paineli. Ima et banek, ima baiet vor muse training neri banek neng planavre. Mai scan training neri, meng cheng an uagi training anelu. Mes petka muse kaila ascanal, muse in cheng anelu. Una kima patrastuma data science AI training. Meng khoseleng asan tegi masna gedne lava guin ankeritunel recover neri het. Tarsi masna imports meng has կանեք որ նա շուկան որտեղ որ պետքա մենք մտնենք Հայաստանից սկսենք բայց գնանք աշխարհ Եթե հասկանալուց հետո, պլանավորելուց հետո, մենք արդեն նոր գրավիրենք, ասենք ժողովուրդ ջան, եկեք այս տրեյնինգին, սրանից հետո անցնելու եք այս ինտերնշիպը, դրանից հետո ստեղծելու եք ընկերություն, ընկերությունը դուք ձեր Այո, այսինքն ոչ թե մարդկան ժամանակը մենք վառենք իզուր ինչ-որ տրեյնինգներով, այլ հստակ կոնկրետ, հասկանում եք որտեղ կա բաց ոլորտում, դրա համապատասխան տրեյնինգն եք կազմում, հրավիրում եք մարդկանց կոնկրետ մարդկանց շահառների գործընկերների, ինչպես դուք եք ասում, տրեյնինգին մասնակցելու եւ հետո ապահովում եք աշխատանքով, շատ հստակ ու կոնկրետ։ Այո, ապահովել աշխատանք մի քիչ էլի բանանչում, որտեղ մենք ավելի շատ կուզենք, որ իրանց հետ այդ աշխատատեղը ստեղծի։ Հա, համատեղ ստեղծում աշխատանք, այսինքն եթե ամեն դեպքում աշխատանք լինում է, զուտ training եւ սերտիֆիկատ դրա մասին չի խոսքը բացարձակ, այո։ Այո, այսինքն դրսում մենք հիմա դրսում ենք, մեզ հիմք է պետք Հայաստան մարդիկ են պետք, որոնք մեր հետ կհամագործակցեն, որոնք կոռուպցիայից հեռու են, որոնք երազանքներ ունեն, որոնք ուզում են լավ աշխատեն, լավ աշխատավարձ ստանան ու այդ ամեն ինչը միասին անելով, այդ ցանցի մեջ մտնելով, ես կուզենայի ցանցի մասն էլ խոսանք ընկերությունների ցանցի, որտեղ դա էլ կարևոր է։ Հա, իհարկե ասեք։ Մեր մոտ ընդհանուր առմամբ մենք կապիտալիստական ռեժիմի ենք անցել, որ ես իմ ընկերությունը կսարքեմ, բիզնես պլան գրեմ, հա, ու կաջողեմ, ոնց որ արևմտյան երկրներ, Ամերիկայում, բայց մենք պետք է հասկանանք, որ Հայաստանում կարող է դա չի աշխատում, այլ կամ թանդաղ է աշխատում, ասենց ասեմ։ Պետք է մեր երազանքն է, որ փորձենք մենք օրինակի համար ենթադրենք renewable-ը վերցնենք, հա, մարդկոցներ ենք սարքում, հավաքում ենթադրենք Հայաստան, մարդկոցների համար լարեր է, չէ՞, փոխանակ մենք դուրս գնանք այդ լարերը բերել, պետք է մտածենք ոնց արտադրություն, երկրորդ ընկերությունը սարքենք, որ սրան սպասարկի։ Այս երկուսը ենթադրենք լանչի համար, լանչ է իրանց պետք, ոչ թե գնանք ընկնենք այս outsource-ի հետ, այս չենք ընկնենք տեղում մի անգամ։ Տեղում պետք է փորձել մի ընկերությունը մյուսին օգնի, այն մյուսին օգնի։ Ու այս ցանցը ընդհանուր արժեքի համար աշխատի, բոլորը միասին։ Այո, որտեվ երբ որ դու մի դոլար, այսինքն մի 10 դոլար ես ուղարկում, եթե 10 դոլարը մի անգամից երկրից դուրս եկա, ոչ մի արժեք չկա, բայց եթե ինքը անցնում է 2-3 հատ ընկերության միջով, ավելի շատ արժեք է։ Այսինքն մենք փորձում ենք ամեն ինչ օպտիմիզացնենք, ամեն ինչ աշխատացնենք, որ հնարավորինս արագ ինչ-որ ձևի ցույց տանք, որ հայությունը ոչ թե մենակ այտենց abstract-ի մեջ, այլ իրականության մեջ կարա նոր լուծումներ տա ու աշխարհին ցույց տա, ոնց կարելի է ապրել ու ոնց կարելի է վատ դրությունից միանգամից արագ տեմպերով դուրս գալ։ Միասին ամենակարևորը, միասին այլապես անհնար է, այլապես մենակով ինչ որ տեղ բան է, ինչ որ
չկենտրոնանալով հիմնական պրոբլեմի վրա ոչ մի բան չի ստացվի։ Դե դրա արդյունքը տեսնում ենք, հետևանքը ավելի ճիշտ տեսնում ենք հիմա ժամանակն է, ինչպես դուք եք ասում, միավորվելու, այո, իսկապես այդպես է, հայերը ունեն մարդկային ռեսուրս, ունեն գիտելիքներ, ամեն աշխարհսփյուռ ենք եւ սա պիտի կարողանանք օգտագործել։ Շնորհակալ ենք ձեր ծրագրի համար, իսկապես որ հրաշալի նախաձեռնություն է, վստահ ենք, որ այն կհաջողի եւս մեկ անգամ հիշեցնենք, որ sastik.org կայքի ջարքի այցելելով դուք ողջ ինֆորմացիան այնտեղ կարողանաք գտնել, սիրելի հերոստարիտող կարողանաք շահառու դառնալ կամ աջակից դառնալ, մի խոսքով հաստատ կարող եք դառնալ այս առողջ թիմի կարևոր մասնիկը, հատկապես այն մարդիկ, ովքեր անցել են պատերազմով եւ այսօր կարիք ունեն կարևոր բանի մեջ զբաղված լինելով լինելու եւ կարևոր ներդրում անելու ապագայի, կարող են եւս օգտվել այս հրաշալի նախաձեռնությունից։ Հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ մեր տաղավարում էր համահայկական գիտության եւ տեխնոլոգիաների ռազմավարական ներդրումային համայնք Strategic Armenian Science and Technology Investment Community կամ SASTIC ընկերության հիմնադիր տնօրեն ֆիզիկական գիտությունների տեխնացու Արմեն Խաչատրյանը։ Շնորհակալ եմ հրավերի համար, աստված առաջ բոլորի ընտանիքային առողջություն եւ հաջողություն։ Միանում ենք ձեր ցանկությանը։ Շնորհակալություն, բոլորիս խաղաղություն, մեզ մոտ այս պահին գովազդ է։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։